Առհասարակ ուսուցչին բնութագրելիս միայն գիտելիքը չէ, ակադեմիական գիտելիքը չէ, որ այդ ուսուցչին կարող է մեծատառով ուսուցիչ սարքել։ Ուսուցիչը պիտի իր տեղում լինի ոչ միայն այդ գիտելիքներով, այլ այդ ուսուցիչը պիտի լինի առաջին հերթին բարձր մարդկային բարձր արժեհամակարգ կրող անձնավորություն, եւ այդ ուսուցիչը պիտի լինի այն մարդը, որը պիտի ավելի շատ վայելի հեղինակություն եւ նվազագույն իշխանություն, որովհետեւ այսօր աշխատել սերնդի հետ, այնպիսի մի սերնդի հետ, որի համար բաց են բոլոր գիտության բոլոր դռները ամենտեղ, արհեստական բանականության ներդրումը մի կողմից, համացանցի ընձեռած հնարավորությունները մի կողմից, եւ այսօր աշակերտին զարմացնել գիտելիքով մի փոքր դժվար է, որովհետեւ աշակերտը այն ինչ որ դու իրեն փորձում ես տալ, ինքը կարող է եւ դրանից ավելը ստանալ այլ աղբյուրներից։ Այսօր ուսուցչի դերը մի փոքր ավելի ուրիշ է, եւ այս հարթակը պիտի այն միջավայրը, որտեղ պիտի աշխատի ուսուցիչը, պիտի այդ միջավայրը պիտի լինի ապահովության, վստահության մթնոլորտ պիտի ստեղծի այդ ուսուցիչը, որպեսզի ստանա առողջ կրթական որակ։